Բարիօր բոլորին, այսօր պատրաստում ենք թեթև, համեղ, անուշաբույր, խորիզով բուլկի։ Խմոր պատրաստելու համար հավկիթների վրա ավելացնում ենք շաքարավազը և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք հալեցրած կարագը, խմորիչը, վանիլինը, աղը և նորից խառնում ենք։ Ավելացնում ենք գոլ կաթը, նորից խառնում ենք և ավելացնում ենք ալյուրը, պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը պատրաստելուց հետո մեկ ժամով դնում ենք տաք տեղ, թողնում ենք բարձրանա։ Մեկ ժամանց խմորը բաժանում ենք մասերի, ձեռքով մի փոքր բացում ենք, մեջտեղում լցնում ենք մեկ թեյ կտալ խորիզը, և տալիս ենք կլոր տեսք, տեղափոխում ենք յուղատխտի վրա։ Նշեմ, որ խորիզի պատրաստման տեսանյութը կթողնեմ այս տեսանյութի ներքևում։ Վերջացնելուց հետո գնդերը ծածկում ենք սրբիչով և թողնում ենք մոտ 30 րոպե։ 30 րոպե անց մեկ ձվի դեղնոցին ավելացնում ենք մեկ թեյ կտալ կաթ, խառնում ենք, կսում ենք բուլկիների երեսին, ջեռոցը նախապես տաքացնում ենք 180 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց 20-25 րոպեով։ Այսօրվա համեղ, թեթև, անուշաբույր, անուշահամ բուլկիները արդեն պատրաստ են, նաև նշեմ, որ ստացվում են 12 հատ, ահա այսպիսի համեղ բուլկի։ Պատրաստեք, հույսով եմ կհավանեք այս բաղադրատոմսը, իսկ այսօր այս քանը ցտեսություն։